Բարի օր հայր ջան, այսօր կարճ մի թեմայից կուզեմ խոսեմ մեր գերիների, գերի ինկած տղերքի եւ մեր անհետ կորած տղերքի մասին, որ միշտ խուսափում եմ արծածել, որպեսզի չստացի, որ այդ հարցը որևէ մեկը ինչ-որ ձև օգտագործում է։ Բայց երեք ես տեսա ուրեմն ծնողներից մի քանիսի հետ արված պրոֆեսիոնալ տեսա ձայնագրություն, պրոֆեսիոնալ, որտեղ տեսա, որ աշխատել էին այդ ուրեմն վիդեոյի վրա, եւ ես մի քանի հարց ունեմ ուրեմն տալու ընդհանուր հայությանը։ Հարցերից մեկը նա է, թե ես տեսա, որ ծնողները հիմնականում մեղադրում էին ընդդիմադիր դաշտին, տեսա, որ ասում էին, թե ինչու են մարդիկ երաժշտություն լսում, ինչու են այնտեղ հավաքվել, ինչու են հաց ուտում ընդհանրապես եւ այլն եւ այլն։ Այնպես չի, որ ես ասենք այդ վրանային ճամբարի կողմնակիցներից եմ եւ մտածում եմ, որ դա է ճանապարհը այսօրվա իշխանություններից ձերբազատվելու, բայց ես նաեւ ասել եմ, որ ամեն բոլոր պայքարի ձևերը, որ օգտագործվելու է այդ ապիկար թշնամի իշխանություններից ձերբազատվելու, ես մասնակցելու եմ։ Հիմա բացատրեմ տարբերությունը, թե ինչպես եմ ես մտածում։ Եթե որոշ ծնողներ մտածում են, քանի որ իրենք զավակ են կորցրել եւ դրա համար նրանց ցավը մենք չենք հասկանում, ես կասեի, որ համենայն դեպս իմ պարագայում նրանք սխալվում են, որովհետեւ ես միշտ ասել եմ, որ կասեմ, իմ ժպիտը գողացողը պետք է պատասխան տա, որտեվ այո, իմ ժպիտն էլ են գողացել, այո, ես հարազատ զավակից չեմ կորցրել, շատ հարազատ մարդիկ կորցրեցի, բայց հարազատ զավակից չեմ կորցրել, որտեվ նա դեռ այն տարիքում չէր, որ պատերազմ լիներ, չնայած իմ կողքին էր ուրեմն Արցախում էլի ոչ պակաս վտանգավոր հատվածում։ Ասեմ ձեզ, հարց տվեք այն մարդուն, որին շատ հաճախ դուք հանդիպում եք, որը որ իմ կարծիքով հենց մեղավոր է այն ամենի, ինչի մասին դուք պատմում եք, սիրելի ծնողներ։ Հենց այն բանի համար, որ ձեր երեխաները կորած են, հենց այն բանի համար, որ ձեր երեխաները գերի են ընկել, հենց այն բանի համար, որ ձեր երեխաները հայտնվեցին այն իրավիճակում, որտեղ սպանվեցին եւ գերի ընկան։ Հարց տվեք։ Պարոն, այս աթոռին բանով սուպեր կլեով կպած խեղկատակ։ Երբ որ դու գնում ես ստորագրել կապիտուլյացիան, ինչու պայմաններ չդրեցիր։ Այ անգրագետ, այ անսիրտ, այ աննորմալ։ Դու ոնց էր պատկերացնում 3 օրում դատարկել շրջանները, որտեղ թուրքը նույնիսկ ոտ չէր կարողացել դնել։ Ինչպես էր պատկերացնում, որ 3 օրում կարող է մարդիկ կարողանան հանգիստ հեռանալ եւ այդ ամբողջ փախստականների հարցը ոնց էր պատկերացնում, ոնց է լուծվելու եւ դեռ մի կողմ դնենք, որ այնտեղ մեր տղեկին հենց այն հատվածը, որ կտրել են ժուրնալիստները, դրել են, որ ես հուզվում եմ, որ ես նույնիսկ թուրքերն են հիմա օգտագործում, դրեք ամբողջ հատվածը նայեք, տեսեք հենց ինչի համար եմ ես հուզվում եւ ինչի համար է 53 տարեկան մարդը սկսում երեխայի պես լացել։ Հենց այն բանի համար, հենց այն բառերից հետո, երբ որ ասում եմ, բա մեր երեխեքին ուր ենք թողում։ Բա մեր երեխեքին, այն երեխեքին, ովքեր դիակները, որ դեռ գտնվում էին մարտի դաշտում, ովքեր դեռ հնարավոր է ողջ եւ առողջ անտառներում են, հենց այդտեղ եմ ես հուզվում, հենց իրենց մասին է խոսքը, երբ որ ես սկսում եմ արտասվել։ Իսկ դուք հարցրել եք այդ պարոնին, պարոն, ինչի այդ հարցերը չլուծած, այն հողերը, որ չեր հանձնվել, հանձնեցիր։ Պարոն, ինչու տվեցիր առանց մեր երեխեքին հետ ստանալու։ Ով է ասում, որ նրանք պետքա դնեին այդ 3 օրում չտաս վերջ, այդ 25,000 հոգու սպանում են, դա սուտ է, սարսափելի մեծ սուտ է, որը ես համոզված եմ, որ Պուտինը եւ նույնիսկ Ալիևը վաղը մյուս օրը կասեն, որ նա չի էլ ասել, որ ես 3 օրում համաձայն չեմ, ասենք ամբողջ Շահումյանի շրջանը
Մարտակերտը եւ այլն հանձնելու։ Մենք իրան ասել ենք դե 3 օրում դատարկես, ինքն էլ ասել է հա բերեք ստորագրեմ, որտեղ իր նպատակն է եղել այդ ստորագրությունը։ Ինչու նա հարց չի բարձրացրել, որ այո, եթե նույնիսկ պետք է հանձնեմ, 20 տարի, 30 տարի մարդիկ տեղափոխվել են այդտեղ։ Առնվազն 1, 2, 3 ամիս ուրեմն մինիմում կպահանջվի, որ այս մարդկանց մենք կարողանանք հետ տանել եւ ուրեմն Հայաստանի որևէ մի այլ շրջանում տեղավորել։ Հո ամեն մեկը իմ նման տուն-տեղ չուներ։ Ես ունեմ իմ տուն-տեղը Երևանում, իմ մասին չի խոսքը։ Իմ կորցածի մասին ընդհանրապես չեմ խոսում, իմ կորցածը իմ հայրենիքն է, մնացած ուրեմն մատերիալն ինձ չի հետաքրքրում, բայց այնտեղ մարդիկ կային, որ ամբողջ տուն-տեղ ամեն ինչ թողել են, եկել են, իսկ դուք թողեցիք ձեր երեխաներին, դուք թողեցիք ձեր երեխաներին, որ չգնացիք այս ապիկարի վզից բռնեք, ասեք, որ այ անասուն, այն երկու թուրքի լամուկին, որ փրկեցիր Շուշիի բերդից հանեցիր, որ նրանց ամբողջ հույսը, նրանք այն զինվորների մասին չէին էլ մտածում մի 2-3 հոգի, որ մեր մոտ կար, նրանց ուշք ու միտքը աշխարհով մեկ մեզ խայտարակել են 2 մարդասպան, երեխասպան, բա այդ երեխաների սպանողներին հետ տալը, բա այդ երեխեքի ծնողները ճիշտ է նրանք համաձայնվեցին, ձեր երեխաների համար համաձայնվեցին, բայց այդ ամեն ինչը կարելի է ճիշտ անել, կարելի է ասել, որ մեզ հարկավոր է 6 ամիս, տաքերը ընկնեն, ճանապարհները բացվեն եւ այլն, որպեսզի մենք այդ տարածքները, որտեղ թուրքը դեռ չէր մտել եւ չէր էլ կարա մտնել այդ հեքիաթները, թող գնա իրա գյորբագյոր ցեղին պատմի։ Իրա գյորբագյոր ցեղին թող գնա պատմի այդ հեքիաթները, որ եթե չտա թուրքը վաղը մտնելու էր Քարվաճար, առրեքեզի կմտներ Քարվաճար։ Քարվաճարը տղերքն հենց էին պահում, որ այդ թուրքը չէ, թուրքը իրա մոնղոլ աղբերերին էլ բերել չէր կարա մտներ։ Նույնը խոսանք Մարտակերտի մյուս գյուղերի եւ այլի մասին։ Թուրքն էլ էր, ադրբեջանցին էլ էր արդեն սպարվում։ Երկինքն էլ էր արդեն շատ քիչ էր վերևից։ Հանձնվեցին, տվեցին այն ժամանակ, երբ որ արդեն հնարավորությունը կար, այո, ռևանշի։ Հենց ռևանշից մեզ զրկեցին, հենց դրա համար ես դավաճան շուն շանվորտի սրիկա թուլեն, շանծից կերած թուլեն, հենց դրա համար ափալ-թափալ, իրա լեզով ասած, իրա հարազատ լեզով ասած, հենց դրա համար ափալ-թափալ ստորագրեց 3 օրում, 4 օրում, որ իր լափած վերսած 30 արծաթի դեմ իր խոսքը կատարի, հանկարծ հայերը ռևանշ չանեն, այդ թե ինչի արեց, ու ձեր երեխեքին էլ ինքը ընդեղ թողեց։ Որտև պայման չդրեց, որ այո, կվերադարձնես բոլոր մեր զոհերին, բոլոր մեր գերիներին, այդ ժամանակ կհանձնենք, եթե պետք է հանձնվեր, որին ես դեմ եմ, բայց երբ որ բոլորը կվերադառնան, այն ժամանակ մեր զորքերը ձեր ասած Զանգելանից կամ մեր ասած Կովսականից մի քիչ հետ կգան, երբ որ կհամոզվենք, որ կորած մարդ չունենք, այս կհանձնենք, երբ որ կհամոզվենք, այսինքն կանչել են պայման պետք է դներ, ոչ թե գնար ափալ-թափալ ստորագրել այն ինչ դեմ տվեցին, 3 օրվա մեջ ամբողջ Շահումյանի շրջանը ազատագրել, հետո լավ է թուրքերը իրանք ֆայմեցին, 10 օր էլ ավելացրեցին, թուրքերը, որտեղ վախեցան, որ կարող է այդ հայերը այդ շրջանում, նրանից հենց բարկացած, որ այս համբալի ծնունդը ընդամենը 3 օր է տվել մի ամբողջ շրջանի 30 տարի շրջանը շենացրած մարդկանց 3 օր ժամանակ էր տվել 30 տարվա դիմաց 3 օր ժամանակ էր տվել ազատագրելու Հիմա եկել եք ասում եք ցույց անելով խանգարում եք մեր տղեկին ձեր տղեկին հատուկ չի բերել Նիկոլ Վովայի Փաշինյանը հատուկ է թողել այ թուրք թլպատ եղբայրների մոտ, որպեսզի դրանով մեզ խեղճացնի, կզացնի ու ամբողջ Հայաստանը հանձնի։ Տղերք, հարգելի ծնողներ, ձեր հետ եմ ես։ Նիկոլ Վովայի Փաշինյանը ձեր երեխեքին
կանխա մտածված թողելա պատանդ, որ մեզ այսենց խեղճացնի, որ մեր խեղճի այդ մասին հանդացեն սեղմի, ցավացնի ու թուլացնի, որպեսզի չկարողանանք այդ դավաճանի դեմ պայքարենք, այսենց որովհետև գիտի ձեր դեմ մենք խեղճանում ենք, որտեղ դուք զավակ եք կորցել, ինքն էլ դա օգտագործում է ու գնում է լավ էլ քեֆ անում, լավ էլ խորոված է լափում, լավ էլ կայֆավատ է դնում էքստազի տակ դրա թուլեքը, լավ էլ այդ մեն Մոսկվաներով, Ամերիկաներով ֆրֆռում են, կայֆեր են անում, տղեկ այդ չտեսակ այդ կայֆերը, չտեսակ լեզուն միջև գետին հանած դրա թուլեքը եւ այլն չեք տեսնում, այդ չեք տեսնում գնացել եք ընդեղ երկու հատ ժինգալով հաց ուտող եք տեսեք, երաշտություն են դրել, ասենուս լսեցիք ինչի է, ես քանի անգամ գնացել եմ ընդեղ դրած բանակի երգը, հայրենիք երգը, մյուս երգը, հենց այդ երգերը այո հենց նրա համար են, որպեսզի մեր մեջ այդ հայի ոգին չմեռնի, որ վաղը մյուս օր, այ հենց ձեր երեխեքի, որի համար մինչև գետին խոնարհվում եմ, բոլոր զոհերի ծնողների առաջ, նույնիսկ այն ծնողների, ում երեխաները փախնելուց են զոհվել, որտեղ դրանք երեխաներ են, որտեղ ընդեղ այն վիճակը, որ ստեղծվել է, որ այդ երեխեքը նահանջելուց, ես տեղեր գիտեմ, ես ինքս տեսել եմ, ես ինքս տեղյակ եմ որոշ բաների մասին, որտեղ երեխաները ստիպված փախնելուց ընկել են ծուղակը եւ ամբողջը ուրեմն վաշտերով վերացրել են այդ երեխեքին։ Այո, որ այս սիտուացիան ստեղծել է։ Նենց որ սիրելի ծնողներ, դրա խաղին մասնակից մի եղեք։ Այդ կեղտոտ սատանեն, որ երեխեքին տարավ մորթեց, այդ կեղտոտ սատանեն, որ երեխեքին տարավ հանձնեց, այդ կեղտոտ սատանեն, որի թլպատ աղբեների հետ այդ երեխեքին դեռ հատուկ մտածված պատանդ է պահում, որ զանգում է իր թլպատ աղբոր ասում է երեխեքին չտաս, մենակ դրանով են կարում սրանց պահեմ, երեխեքին էլ տվեցիր, վերջ, ինձ կհանեն, էլ քո պլանները ստե իրագործող չի լինի, նուժելի այդքան բանը դուք չեք տենում, ցուցարարները խանգարում են, որ երեխեքին բերեն, ցուցարարներին շանս տվեք գնանը, որ ասում եք ինչի չեք գնում, ինչի չեք մասնակցում, ով է մասնակցում, ինքն է մասնակցում, ինքն է որևէ բան անում, այդ միլիոնավոր պարգևավճարներն ու ոստիկաններին փողերը, որ բաժանում է, քանի միլիոնն է դրել այս գործի մեջ, հա գիտեմ, մեղադրելու շատ բաներ կան, բոլոր կողմերում էլ ես, կողմում էլ են, կողմում էլ լիքը սխալ քայլեր արվում բան, բայց տղեկ տենց միակողմանի, որ անում եք, էդի սիրուն չի, Էդի սիրուն չի, կոնկրետ ամենագլխավոր մեղավորի կողքը կանգնում եք, հում դմփ անում ու դու դա համարում եք, ասում եք դա երթ էր ընդամենը, կեցցեն մեր զոհերը, հա, ու դուք էլ բում դմփ կողքը։ Իբր թե մարտի 1-ի երթ էր անում եք, գնացել էր, ասենք էդի մարտի 1-ի երթ էր, հա։ Մարտի 1-ին էլ ինքը հա էլ երթ է անելու։ Մարտի 1-ին էլ ինքը սպանել այդ մարդկանց։ Հիմա էլ ինքը սպանել։ Ինքը ցնծում է։ Ինքը երբ պարադ է անում հասկանում, մեկ էլ իրա պարադն է, որ այսքան էլ հայ սպանեցի, հիմա էլ նա ամեն ինչ անում է, որպեսզի քաղաքացիական լինի, որ մի հատ էլ մարտի 1 սարքի, որ մի հատ էլ ցմցմ դու անի, որտեղ նրա համար դա հաճույք է, նա ուրախանում է դրանից, քանի հայը հայի դեմ կարողանում է ինքը հանի կրվածնի, այնքան ինքը ցնծում է, այնքան ինքը գիշերը խմում է, կայֆավատ է լինում, ուրախանում է այդ մարդը հայի արուն թափելուց, Եվ ավելի շատ ուրախանում է եւ հայն է հայի արուն թափում, եւ կարողանում է ձեր նման հայերին մյուս հայերի դեմ հանի, նրանց էլ ձեր դեմ հանի, եւ կարողանում է որդեկորուս ծնողներին շփոթեցնի, եւ սլակները իր գլխավոր մեղավոր մարդասպան հանցագործ իր անձի վրայից շուրջ է ինչ-որ ցուցարարների վրա, ու դուք էլ այդ կուտը ուտում եք, ես ձեր ցավը հասկանում եմ, այդ ցավի մեջ կարողանում է ձեզ բոլորացնի, բայց մի հատ հաս տվեք, այ փսլինք, այ փնթի, այ դավաճան շունշան որդի, մեր երեխեքին հետ չստացած, ինչի ամեն ինչ հանձնեցիր ու դեռ շարունակում ես հանձնել,
Այդ թլպատ շուն։ Մի հատ այդ հարցը տվեք հաջորդ, դուք կարում եք իր այդ հանդիպում եք, հարցրեք աշկերին նայեք, ասեք այդ որ մեզ համոզում ես ուղարկում ես գնում եմ ցուցարների, դու այդ թլպատ, այս շանցից կերած թուրքի, դու ինչու երեխեքին հետ չբերած հանձնեցիր երկու թուրք մարտասպանին, հողերը զանգելանը, քարվաճառը, Մարտակերտի մյուս շրջանները եւ ամեն ինչը, ինչի ամեն ինչ տվեցիր մեզ թողեցիր այն վիճակում, որ մենք էլ Թուրքի հետ խոսալու տեղ չունենք, ինչու չգնացիր գնացիր Մոսկվա խեղճի նման, Հարիթվի նման, ոչխարի նման, խոսացիր ասեցիր, որ գնում եմ մի հատ գերիների հարցով, վերջում էլ մի հարց էիր պաստորեն գնացել լուծելու, վերջում էլ ասեցիր, այդ հարցը չկարեցա լուծեմ ու եկար, դրան հարցեր չունեք տղեկ, եկել եք ցուցարարներին եք հարցեր տալիս, այդ ոչխար, այդ ամուլ, այդ անմեղսունակին հարց չունեք, եկել եք ցուցարարներին եք հարց տալիս, բա հարց տվեք, ասեք, բա ինչու հանձնեցիր, բա ինչու ես շարունակում հանձնել, երբ որ նրանք ասում են, որ չենք տալու, արա, ձեր երեխեքին չենք տալու, արա, ձեր դիակներն էլ հեսա փագենք չենք տա, դրանք ցուցարարների հետ կապ ունեն, չեք ֆայմում, որ էսի զանգում ասում է, քարդաշ, մարտաշ, բաջի, մաջի եւ այլն, իրա թլպատ աղբերներին զանգում ասում է Արլիև, ինքն ասը չէ կառուցողական, քելը կառուցողականությունը պայի, քելը մի հատ էլ վաղ Ալիևն էլ հայտարարելու, որ չեմ տալի, ասեմ ձեզ, զանգելու է վերջում որ տենա շատներն, զանգելու է իր աղբորը հարազատ, կրոնով ամեն ինչով իր աղբորը, զանգելու ասելու Գեյդար ասելու, Գեյդարը գյորբագյոր, Իլհամ, դե Գեյդարը հերն է, ոչի աղբորը կզանգի, Իլհամ ջան, մի հատ էլ դու ասա, որ ես ցուցարարների պատճառով է էլի, որ ինձ հանեն վաբշե չես տալու, հասկանում եք նա ինչի այդ ամեն ինչը արեց, հենց դրա համար, որ դավաճան, թուրք, սրիկա, ծախված շունշան որդին, հողերը հանձնող, երեխեքին մատաղանող, մեր գերիներին իրանց հանձնողը, վաղը ձեզ օգտագործի մեր դեմ, իմանալով հայի խիղճը, որ երբ որ խոսում են գերիներից, երբ որ խոսում են որդեկորից ծնողներից, մեր սիրտը ցավում է, այո, ինչքան էլ դու իմ դեմ խոսաս, աղբերս, ինչքան էլ դու ասես, որ գիտես ինչ կա, դու քո պատճառով իմ երեխեն, մեկը երբ որ քեզ տենում է, իմ սիրտը ցավալու է, որտեվ դու որդի ես կորցրել, ոնց ուզում ալի, ուզում ես անձամբ իմ դեմ վաղը խոսած, մեկը քեզ տենալուց իմ սիրտը ցավալու է, որտեվ ես այդ ցավը հասկանալու եմ, հասկանում ես, կհասկանաս, համոզված եմ հասկանում ես, հասկանում եմ, որ գիտես, որ նույնիսկ անկեղծ եմ այդ ասում, ես դա եմ ես խեղճացնում, որտեվ ես հայ եմ, որտեվ երբ որ դու գալիս ես, թեկուզ իմ դեմ ես գա, թեկուզ ուզում ես ինձ մի հատ ապտակ տաս բան, չէ, այն քո ցավը հասկանալով, ինչ որտեղ, եթե որևէ մեկին չեմ ների, նույնիսկ եթե մատը ծուռ պահի, բայց կարող է քեզ հետ էլ ներեմ, ասեմ, արա դե այս մարդը իր ամենան կորցրել է, ոնց ես մարդու ցավը, թող մի բան էլ սխալ անի, հասկանում ես, բայց տղեկ, իրոք այդ երեխեքի մասին եթե մտածում եք, պետք է սրիկային ես անասունին, ով որ այդ երեխեքին հանձնել է, ում պատճառով այդ երեխեքին, դու կարծում ես Ադրբեջանին ձեռա տալիս այդ երեխեքին պատանդ պահելը, չէ, սրա համար են պահում, սա է խնդրել, որ պահում են, ես այդպես եմ կասկածում, որտեվ բանականությունը հետ է թելադրում, նեսօր տղեկ դրա խաղերը մի խաղացեք, մենք ձեր ցավը հասկանում ենք, մենք ձեր ցավը չենք կարա տանենք, որտեվ դա անտանելի ցավ է, զավակ կորցնելը, դրանից են կողմ ցավ ես չեմ պատկերացնում, ոչ էլ հիմա ձևական լացելու եմ դրա նման, կոկորդիլոսի արցունքներ եմ թափելու, անպայման չի ձևեր թափեմ, որ հավատակ, որ այդ ցավը հասկացող մարդիկ կան, բայց այդ ցավը բուժվում է, երբ որ ով որ ձեզ այդ ցավը պատճառել է, գոնե պատասխան դա դրա համար, իսկ այդ ցավը ձեզ պատճառել է, այդ մի օքին, այն ցուցարարները չեն պատճառել, այն ցուցարարների մեջ լիքն են, զավակ կորցրածներ, ձեր նման, լիքն են, մի քանիսին ես ձեմքով եմ ճանաչում, գալիս են, խոսում են, կիսվում ենք, դարդոտվում ենք իրար հետ, այո, ձեր նման ծնողներ են երեխա կորցած, իրանց ինչ կասեք,
Իրանց ինչ եք ասում տղերք։ Նենսո տղերք ջան, աղբոր նման, մի գնացեք դրա ջրերը, ինչ ձեզ խափում է, ոնց է ձեզ համոզում, չգիտեմ, դուք վաղը հենց ձեր տղերքի շիրիմների առաջ վատ եք զգալու դրա համար։ Որովհետև օգտագործելով ձեր ցավը, ձեզ ուզում է օգտագործի ձեր աղբերների իսկական սրտացավ մարդկանց դեմ։ Ես համոզված եմ այնտեղ երկու կողմը, ես գիտեմ դուք ինչ եք ասում, աթոռակռիվ է եւ այլն, բայց այնտեղ գնացողները բոլորը աթոռակռիվ չեն։ Ով էլ կա որ աթոռակռիվը կարա, չի կարա տես բան չլինի, որ այնտեղ չկան աթոռակռիվանողներ։ Բայց այնտեղ լիքը ձեր նման ցավացող մարդիկ են։ Ձեր երեխեքի համար իրոք մտածող մարդիկ են։ Մի դրեք օբշակ ու սաղին հավասարացրեք բանի, մի հատ սրիկա դավաճան շուն շանվորտի ձեր երեխեքին սպանող, ձեր երեխեքին թուրքին հանձնողի հանձնարարությամբ։ Մի արեք տղեկ, դուք վաղը ձեր տղեկի շիրիմների առաջ վատ կզգաք դրա համար։ Որտեվ այնտեղ ասում եմ նորից կանգնած են տղեկ, որոնք պատրաստ են այսօր էլ նորից գնալ, նորից վերցնել զենքը ձեռը, թեկուզ գնալ փնտրել ու ազատել։ Այդ որ դուք ասում եք չեք գնում, չեք բանանում, բա ուր է, հեսա ամեն մեկը չի կարա գնա։ Օրինակ ես չեմ կարա գնամ։ Անձնական խնդիր ունեն իմ այդ մարդիկ, ես չեմ կարա գնամ։ Հերթական պատանդ է կդառնամ, հերթական ինձ էլ կօգտագործի սրիկա շունշանվորտին, կասի, մի հատ էլ պաշտպան դուս կգա, կասի, այս կողմ են կողմ։ Ամեն մարդ չի կարող, ով կարող է գնում է։ Բոլորին չեն էլ թողելու ընդեղ, դուք էլ գիտեք ընդեղ ում են թողում, ում չեն թողում, ով ոնց է կարողանում օգտի, ինչով է կարող։ Մեկն էլ օգնում է նրանով, որ գլխավոր պատճառը այդ երեխեքի գերի ընկնելու եւ սպանվելու, ասում է սրիկա դավաճանո ով որ այդ ամեն ինչը արեց, այո, պետք է պատասխանատվության առաջ կանգնի։ Ինչի եք դուք դրանից վազգում։ Թող գա կանգնի արդարացվի։ Թող հիմա իր պաշտոնը դուք կարծում եք որ հաջորդը ով եկավ պաշտոնի, ով ուզում է լինի։ Ինչ որ գերենեի հարցում ինչ որ ուրիշ բան է լինելու։ Ով է ձեզ դες բան խապե։ Ընդհակառակը։ Այդ մարդը խոսալու տեղ կունեն, այս սրիկան որ գնացել է առանց մի պայման դնելու, այս էլ 2-3 անգամ գնում է ինչ դեմենտալի դեմը ստորագրում է, դուք կարծում եք այս սրիկան կարա սրա հետ խոսացող կա, դուք չեք դա Ալիևը սրա մասին ոնց է խոսում։ Սա կարա ինչ որ պերեգավոր անի։ Ընդհակառակը մեկը պետք է որ սկսի խոսալ, ասենք արժանապատիվ մարդու անունից։ Ոչ թե սրա ոտի տակի տրապկա վիճակում։ Նեսօր տղեկ, մի թողեք ձեզ օգտագործել ձեր իսկ աղբերների, ձեր իսկ սրտացավ ընկերների դեմ։ Որտեղ չգիտեմ ով ինչ է, չգիտեմ ով ոնց է, այնտեղ ինչեր կան, ով կան եւ այո իմ ժպիտն էլ են գողացել։ Իմ ժպիտը իզից գողացողը պետք է պատասխան տա։ Իմ ուրախությունը իզից գողացողը պետք է պատասխան տա։ Իմ հայրենիքը ծախողը, իմ հարազատներին, որտեղ այդ երեխեքը մենք մի ազգ ենք, մեր մեջ մի արուն է հոսում։ Ձեր երեխեքը իրանց արունում ինչ արուն է հոսում։ Նույն արունը որ իմը։ Ես իրանց որ ասում եմ ազգակից որ ասում են, այդ ինչ է նշանակում։ Հա կարողա չեմ տեսել, չեմ ճանաչել։ Բայց ես երդվել եմ, ես հիմա եռաբլուրել չեմ գնում։ Որտեվ հենց այդ նույն երեխեքի աչքերին չեմ կարողանում նայել, երբ որ այդ երեխեքի սպանդը կազմակերպողը, այդ երեխեքին հանձնողը, այդ երեխեքին գերի տվողը այսօր շարունակում է արուն թափել հայի, շարունակում է հային հայի դեմ հանել։ Եվ դա պետք է կանգնացվի։ Եվ մի թույլ տվեք, նորից եմ ասում, վերջին անգամ եմ խնդրում տղեկ ջան։ Մի թույլ տվեք ձեր ցավը օգտագործել ձեր ցավակիցների դեմ, ձեր ցավը կիսողների դեմ, որտեղ նա գիտի դա մեր թույլ մասն է, գերի եւ զոհված, դրանով մեզ ցավ է պատճառում, որ ինքը իր անձնական վրեժը լուծի այս ազգից, որին ինքը էությամբ ատում է,
քեզ էլ է ատում, ինձ էլ է ատում, բոլոր հայերին, այս մարդը ատում է, այս մարդն եկել է հայերին Հայաստանը վերացնելու, իր նախնիների, իր թուրք, չգիտեմ, մոնղոլ, թաթար, չգիտեմ ով են դրանք, դավաճան շունշանվորդի նեմեստերին հանձնված ովքեր են եղել, այդ ամեն ինչը թույլ տվեք թող գա դատարանով, արդար դատարանով պետք է որոշի, իսկ որպեսզի արդար լինի, դատվողը չպետք է վլաստի լինի, այդքան արդար տղա է, թող դուրս գա, ինքը ոնց է, դուրս գա կանգնի դատարանի առաջ, ապացուցի իր արդարությունը, մարդիկ էլ գնան ներողություն խնդրեն, բայց դա ընդամենը այդ աթոռը պահում է նրա համար, որ չկանգնի արդար դատարանի առաջ, որտեվ գիտի, քանի այս երկրում դրված օրենք է եղել, այս քանի տարի է տենց է, ով վլաստի է, նա է ուրեմն որոշողը, արդարն ու անարդարը։ Կուլմի գնացեք այդ սադրանքներին դրան, ինքը ձեզ օգտագործում է մեր դեմ, որ հենց ձեր նույն երեխեքի խնդիրը, ինքը պատանդի նման այդ երեխեքին պահում է, որպեսզի իր աթոռը ապահովի, այդքան բան։